Ադրբեջանական զինված ուժերը պետք է հետ քաշվեն Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Դեռ մայիսին Հնդկաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունն այսպիսի հայտարարություն արեց։ Արտգործնախարար Ջայշանկարը Երևանյան ասուլիսում մի կարծիքել է հանրայնացնում որպես հնդկական պետության դիրքորոշում։ Հակամարտությունները պետք է լուծվեն երկխոսությամբ, ոչ թե ուժով։ Արցախյան խնդրի կարգավորման հարցում Հնդկաստանը աջակցում է ԵԱՀԿ Մինսկի խմբի մանդատին։ Հակամարտությունները պետք է լուծվեն երկխոսությամբ, ոչ թե ուժով։ Հնդկաստանի դիրքորոշումը հետևողական է։ Մենք կողմնակից ենք խաղաղ կարգավորմանը դիվանագիտական ճանապարհով ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում։ Հայաստանը բազմիցս նշել է, որ ուժի կիրառումը չի կարող հիմքանդիսանալ հակամարտության լուծման համար, եւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը պետք է ստանա իր համապարփակ կարգավորումը խաղաղ բանակցությունների միջոցով միջազգային մանդատ ունեցող ձևաչափի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում հայտնի սկզբունքների հիման վրա։ Միրզոյանի խոսքով Հայաստանն աջակցում է Հնդկաստանին ՄԱԿ անվտանգության խորհրդում մշտական անդամություն ստանալու եւ Ջամու ու Քաշմիրի հարցում։ Հայ-հնդկական դիրքորոշումները համընկնում են ահաբեկչության դեմ պայքարի, ծայրահեղականության ու վարձկան ահաբեկիչների հակամարտության գոտիներ տեղափոխման անթույլատրելիության եւ դատապարտման հարցում։ Ենթակառուցվածքներ, ճանապարհներ համատեքստում են Հնդկաստանը հետաքրքրված է Հյուսիս հարավով։ Մենք բնականաբար անդրադարձել ենք ենթակառուցվածքների մեծ տարածաշրջանում ենթակառուցվածքների հարցին եւ դա վերաբերում է ինչպես նա Հյուսիս հարավ միջանցքին, նախարար Ջայշանկարը ինքը ասաց, որ երկու երկրներն են եւ Հայաստանը եւ Հնդկաստանը հետաքրքրված են այս նախաձեռնության կատարելագործման եւ կյանքի կոչման մեջ։ Պարոն Միրզոյանն ու ես քննարկեցինք հետաքրքրությունը, որը դրսևորել է Հայաստանը Իրանի Զահաբար նավահանգստի օգտագործման հարցում։ Մենք նաև առաջարկեցինք, որպեսզի նավահանգիստ օգտագործվի որպես միջազգային տրանսպորտային միջանցքի հանգույց։ Կարող ենք նաև դիտարկել այլ նախաձեռնություն, որն արտացոլում է մեր երկու երկրների հետաքրքրությունները։ Հնդկաստանի արտգործնախարարի Երևանը դիմավորում է առաջին անգամ։ Երևանյան այցը Հնդկաստանի բարձրաստիճան դիվանագետին իր խոսքով ուրախություն է պարգևել։ Նա հայ-հնդկական դարերի պատմություն ունեցող բարեկամությունը հիշեց, գնաց դեպի միջնադարդ, առանցնակի շեշտեց Մադրասի հայկական եկեղեցու հանգամանքը, որտեղից է նաև ինքը արմատներով։ Հրացին Սաֆարյան, Վահրամ Ստեփանյան, Տերաբեր։